Հաջորդ ուղերձը հայերենով կհրավիրեմ Վայկ Աջեմյանը։ Սրամ է Վայկ։ Սիրելի Սուրբ Հակոբյան մեծ ընտանիք, քանի ամիս առաջ մեր ուսուցիչները մեզ խնդրեցին, որ մեր ինքնագեն սակրականները պատրաստենք դպրոցի դարեկերքին համար։ Առաջին հագաստեցությունս եղավ այն, որ ես, որպես 16 տարեկան երիտասարդ, որուն աբական դեր առջևն է, իր որ նվաճումին մասին պիտի գրե։ Երկար ժամանակ համագարկիչից դիմաց շվարած նստած էի։ Վերջի վերջո աշխատանքս հանձնելու ժամկետը եկավ, եւ ինչպես միշտ վերջին վայրկյանին միտքս պայծառացավ։ Դպրոցս։ Այդ բահուն անդրադարձա, որ ինչ որ գուզեի գրել իմ մասիս, նաեւ իմ դպրոցիս եւ դպրոցական կյանքիս մասին էր։ Հիշողություններուս մեծ մասը Սուրբ Հակոբին շարքապված էին, ու դեղը դպրոցս եւ ես լույնացած էինք։ Ահա այսօր, որպես շրջանավարտ, երբ ընկերներուս հետ կանգնած եմ ձեր առջև, գհիշեմ ինչպես ձաղիկ դասարանիս, երբ դպրոցի միջանցքներում մեջ կտեսնեի ավարտական դասարանի ուրախ աշակերտները, ես ալ քահնի ու բարի նախանձով գուզեի օրը իրենց պես լալ։ Գուզեի այդ օրը շատ շուտ հասներ, եւ ես ալ իրենց պես ուրախ լայի։ Եվ հասավ այդ օրը։ Ընկերներուս հետ կնետվիմ դեպի կյանք ու դեպի ազատություն։ Ուրախ եմ եւ դխուր միաժամանակ։ Այո, պիտի հեռանանք Սուրբ Հակոբեն, նոր աշխարհը պիտի բացվի մեր առջև, բայց չեմ գնար երևակայել, որ սեժեպի մեջ ամեն արդու, այլևս պիտի չլսեմ բարոն Սաքոյին բարի լույսը ու այդ բարի լույսին հետևող ղարքաբաության վերաբերյալ խիստ դասախոսությունները եւ բարի խրատները։ Ազատություն Սուրբ Հակոբեն, այո, բայց ինչպես պիտի դիմանամ դասարանին մեջ առանց ընկերներուս, որոնց հետ մանավանդ թվապանության եւ գիտության դասարաններուն մեջ շատախոսելը մասնակիտություն էր։ Բարոն Մեհերը վստահ հիմա գսե միայն թվապանության եւ գիտության դասաբայերուն ադեն։ Հբարդեմ, որ այս նորենությունը արժանի կդավ մեր հունց կգնքելու Արամ Մանուկյանի վեհ անունով։ Սիրելի դիգին լորի, քաղցր եւ դժվար բարդականություն մը գտնես մեր վրան, բայց կխոստանանք, որ յուրաքանչյուրս թե անհադաբես, թե որպես խումբ Բիդի գարենանք առաջնորդվել Արամ Մանուկյանի օրինագով եւ բիդի ըլլանք իրեն պես զուսպ եւ աշխատասեր։ Բիդի ըլլանք բայկարող, չհուսալքվող եւ համախմբող եւ բիդի ծառայենք մեր քաղաքին, ինչպես Արամը ծառայած էր Հայաստանին։ Արամի պես բիդի ըլլանք անսնորած ղեկավարներ, բժիշկներ, տվապանակետներ, գիտնականներ, փաստաբաններ, ուսուցիչներ, ծրագրավորողներ, մարզիկներ, արհեստավորներ եւ արվեստագետներ եւ բոլոր հարմար արիտներուն պիտի իշենք, որ մենք Սուրբ Հակոբցի ենք, որ մեր հաջողության ջամփան Սուրբ Հակոբեն սկսած է։ Հետևաբար շնորհակալություն կուզեմ հայտնել նախ մադամ Լգրանին եւ Մստր Լուին, որոնք ոչ միայն մեզի օգնեցին յուրացնելու ֆրանսերենն ու անգլերենը, այլ նաև մեր մեջ հետաքրքրությունը ստեղծեցին այդ լեզուներով մշակված քրագանության հանդեպ եւ զարգացուցին մեր մեջ քննական մտածողությունը։ Երբեք պիտի չմոռնամ մադամ Լգրանին հետ մեր խորունգ զրույցները կյանքի փիլիսոփայության մասին։ Մստր Լու, հիմա կհասկանամ, թե ինչու մորցված մանր մունր ստորագետի համար բազմաթիվ գեդեր կհաներ մեզ մե։ Իրավունք ունիս, հիմա ամոզված եմ, որ բծախնդրությունը մեր հոգին գազնվածն է։ Հադուկ շնորհակալություն դիգին Հուրիգին, դիգին Թուրիային, բարոն Աթրոնին եւ բարոն Էրյոնին, որոնց շնորհիվ մուխերնից մարեցավ, բայց դարձան գիտնականներ եւ թվապանակետներ։ Դիգին Հուրիգը ամեն անգամ, երբ պատկամ մկրեր մեր արցանց դասարանի էջին վրա, միշտ կսկսեր բարև քիմիակետներով, հուսալով, որ օրը իսկապես մեզ մեկ քիմիակետներ պիտի ծնին։ Եվ օրմնալ լաբին մեջ դիգին Հուրիգին քիմիակետ գոչեցյալները փորձի ժամանակ գրագի դվին չերմաչապը, որում բաժարով գրնա ըլլալ քիչ մահալեցավ անոր աբագին եւ մեջի գարմիր սենտիգը սեղանին վրա տապեցավ եւ բզդիկ գրակ մնալ պրենգեցուցինք։
Բայց կարևորը գազին ջերմաստիճանը նշվեցավ, հաշիվներ եղան, թուղթը հանձնվեցավ եւ տասանեն դուրս չտրվեցանք։ Դիգին Տուրիային ագանչը չլսե, բայց երբեք պիտի չմոռնամ արդվան ժամը 1-ին խմբային հերացայինները, երբ տասնգերներով կպատրաստվեինք հաջորդ օրվան ֆիզիկսի քննության, աղոթելով, որ հաջորդ օրը Դիգին Տուրյան դպրոց պիտի չի գա։ Բայց Աստված երբ լսավ է աշակերտներուն ցայնը։ Շնորհակալություն բարոն Քրիստիանին իր փոխանցած հաշվապահության գիտելիքներուն համար, բարոն Փատրիկին եւ բարոն Արմանին, որոնց շնորհիվ ծանոթացանք աշխարհի եւ մանավանդ Քեբեկի պատմության ու աշխարհակրթության։ Շնորհակալություն Դիգին Լարային, որ մեզի սորվեցուց անցնվերը լալու կարևորությունը։ Իրեն շնորհիվ դարձանք կամավորներ եւ մեր գարելիներին օգնելու Արցախին դեղանված ժողովրդին։ Շնորհակալություն բարոն Սավուին, որ մեր մարմինը մարզեց։ Պիտի չմոռնամ մեր բիպ տեստերը, որոնք ինձի համար անգերց պիտի ելնամ մարզանքի ավելի չարչարանք էին, բայց ուրախ եմ, որ խմբային ծևով մեջ են ելանք։ Շնորհակալություն Դիգին Ալիկ, որ գրծար մեր մեջ արտընցնել թատրոնի եւ խմբային աշխատանքի հանդեպ սեր ու մեր ստեղծագործական ոգին։ Գիտեմ թուրին չեղավ այդ մեկը իրեն համար եւ հուսահատության բայր ապրեցավ մեր պատճառով, սակայն Դիգին Ալիկ հուսախապ չրինք քեզ, չէ։ Շատ լավ գիշեմ ներկայացնում են մեկ գիշեր առաջ, երբ արդեն երեկոյան ժամը 8-ն էր եւ հոգնած էինք շատ եւ ամեն մարդ մկտանոց գոհոդեր, փորձին ընթացքին մեկը սա որ անցրև գդեղա ու փորձը գեցավ, բոլորս միասնապար դուրս վազեցինք անցրևուն դակ եւ լավ մտերճվեցանք։ Վերջապես Սուրբ Հակոբեն ներս սորվեցա հայրենասեր եւ հայրենադեր ըլլալու կարեւորությունը։ Բարոն Մեհերին բայերուն ընթացքին որքան խոսած ենք այսպիսի նյութերու, բայց նաեւ Վարուժանի, Մեդարենցի, Տեքեյանի եւ Չարենցի մասին։ Եթե բարոն Մեհերը Ардոնե, արդյոք կրնամ ասել, թե շնորհիվ իրեն դարձանք արդի հայ քրագանության մասնակիցներ։ Հա։ Գներես բարոն Մեհեր, բայց այդ անցյալ օրվան գրավորը իրավ դժվար էր։ Եվ այդ պատճառով ալ քիշերը երազից մեջ Դանիել Վարուժանի երևեցավ։ Եղեքնիա քրչով երկեցի պարկեր, քեզի ընձա բարոն Մեհեր։ Լավ, լրջանանք։ Վերջին պամնալ, հուսամ դարե վերջին գրծանք քեզի համոզել, որ մենք միանստամոքսով չենք մտածեր ու միայն խորովածով գահայոց բրգություն կարգախոսեն ավելի գիտենք։ Շնորհակալություն բարոն Մոսիկ, որ մեզի սորվեցուցիր արդար դիտանգյունով նայել մեր շուրջ վադաղող հարցերուն։ Միշտ բողբադի պես, ինչպես տունգսես, եղար մեր գողքին, երբ որ դժվարություններու մեջ էինք եւ պետք ունեինք վստահելի խոսակիցիմը։ Ուզեմ մեծ շնորհակալություն հայտնել Դիգին Լորիին, որ ինձի համար եղած է ոչ միայն դնորենուհի, այլ նաեւ մենտոր, որուն դիբար համեստ կերպարը ինձի սորվեցուցած է ինչպես վճռագամ ղեկավարը ըլլալ եւ ինչպես սիրել այս համայնքը։ Այս 12 տարիներու ճանապարհը անգարելի գլար առանց այս հաստատության անձնագազմին։ Փոխտնօրեններուն, Դիգին Լանգլոային, Դիգին Սվետլանային եւ Դիգին Դիանին, մանկավարժության պատասխանատուներուն, հսկիչներուն, քարտուղարության, խոհարար դիգիններուն, մակրուչան պատասխանատուներուն, փոխադրագար քշողներուն, բահագներուն եւ համագարկչային հարցերու պատասխանատուին։ Այս դպրոցը, Զաղգոցը եւ Մանգամսուրը մեծուցած են հազարավոր հայ բզդիկներ։ Գբարդինք Սուրբ Հակոբին մեր քաղաքին հաջողություններուն մեծ մասը, որովհետև առանց այս հաստատության Մոնտրեալի հայությունը նույնը չէր։ Նաև պետք է խոստովանիմ, որ իմ Սուրբ Հակոբցիությունս հբարդություն է ինձ համար։ Թեև դակավին այս տարիքին բզդիկ հայերենի սխալներ գնենք, օրինակ, ժամ չունիմ, սխալման պեն կամ իրավ չէ, հոս այս հարգին դակ մենք սորվեցանք ինչ կնշանակե հայ ըլլալ եւ ինչ կնշանակե մարդ ըլլալ։ Ես կհավատամ, որ ամեն երեխա եւ երիտասարդ պետք է անցնի Սուրբ Հակոբի հարգեն, որովհետեւ Սուրբ Հակոբի դաստիարակությունը ովևէ ուրիշ տեղ չկա։ Մեկ հալալ եւս ցեզի բզդիկ կախնիկ մը պիտի փոխանցեմ։ Ինչպես կրնանք զանազանել Սուրբ Հակոբի շրջանավարտները եւ ուրիշ դպրոցերու շրջանավարտները։
Սուրբ Հակոբցիները չեն ուզեր ցկել, որովհետև ով ուզեր ցկել իր ընտանիքով։ Եղավ։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալություն Վայք իմ եւ պաշտոնագիստներուս կողմէ։ Մեկ առ մեկ նշեցիր ուսուցիչները, շատ ապրիս, խոստանամ հաջորդ երազիդ ես կա։ Գրնամ մխսավանջի վերածվիլ գրավորը ցերկս։ Իրեք չէ, բոլորս աշակերտ եղած են, քննությունները միշտ դժվար են, երբ որ գիսկադար սորված են կամ սորված չեն։ Չէ, գնտունիմ դժվար էր այս անգամ քիչ, բայց վստահած է իրենց եւ լավ արդյունքներ կբերեք, որ սկսա սրբակրել։ Լավ,